Ես իմ անուշ Հայաստանի արևներն եմ սիրում, մեր տեսակն եմ սիրում, մեր հոտն եմ սիրում, դե սարերի ու ձորերի մասին այն որ լռում է։ Ողջույն սիրելի հեռուստադիտող, դուք միացել եք Նոր Հայաստան հեռուստաընկերությանը, ձեր հեռուստաեթերային ուղեկիցն է Face Control-ը, եւ մեր ոտքերը կամա թե ակամա մեզ բերեցին Սյունյաց աշխար։ Տաթև գյուղական համայնքում ենք գտնվում, համայնքում կան 8 գյուղեր, բայց կենտրոնը Տաթևը չէ, այլ Շինուհայրը։ Նախ այնտեղ է գտնվում համայնքապետարանը եւ երկրորդ բնակչության աչքի են գնում։ Ահա Տաթևեր, ուրեմն մարշրուտն է, ինչ կարող եք տեսնել ճանապարհին, լուսանկարել, թույլատրվում է, տեսանկարել, նույնպես թույլատրվում է, եւ Զանգեզուրի հարստությունը։ Ես իմ ողջ կյանքի ընթացքում առաջին անգամ եմ նստելու Տաթևեր։ Գնանք ձեռք բերենք տոմսեր։ Ուրեմն 5752 մետր երկարությունը հաղթահարելու ենք 14-15 րոպե։ Բարև ձեզ, մենք նախապես տոմսեր էինք պատվիրել։ Շնորհակալություն։ 7001, 7002, 7003, 7004, 7005։ Էլ փող չմնաց։ Տարածքը մաքուր է, կա սանհանգույց, կարող եք ձեր բնական կարիքները հոգալ։ Էքստրիմը գնահատողները նույնպես ունեն հիանալի ու ֆանտաստիկ հնարավորություն՝ ջիպինգ տուրի, օֆ-ռոուդ սարերով, լեռներով, Սյունյաց։ Մինչ ձեր հերթը կհասնի, կարող եք վարքականոնները աչքի անցկացնել Տաթևերի։ Չգիտեմ, մի քիչ տենց վախ կա, որտեվ առաջին անգամ եմ նստում։ Նույնը եղել է զիպլայն առաջին անգամ նստելուց, բայց դե այստեղ տեսնենք։ Ու ես ձեզ ասեմ, շատ հետաքրքիր ինտերնացիոնալ շրջանակներում ենք կատարում մեր փոքրիկ էքսկուրսը։ Вон видите, люди из России. России. А город? Ростов-на-Дону. Ростов-на-Дону. Как у нас в Армении? Отлично. Погода. У нас уже прохладно здесь. Просто бархатно, тепло, хорошо. Супер. Our tourist came from Korea. Hello, welcome to Armenia. Have a wonderful trip. Oh, thank you so much. Ուրեմն հիմա մի փոքր կիսվեմ տպավորություններով, սիրելի տուրիստներ ու հեռուստադիտողն ու բոլոր նրանց համար, ովքեր առաջին անգամ են լինելու Տաթևերում։ Խցիկը բավականին լայն է, այստեղ հանգիստ տեղավորվում ես, տեղաշարժվում ես, աջ կողմից, ձախ կողմ, ձախ կողմից, աջ կողմ, տեսնում ես ամեն ինչ, եւ կարեւորը ինֆորմացիան է, ինչը պարբերաբար եւ հայերենով եւ ռուսերենով եւ անգլերենով ասվում է։ Բանկը սավառնող օթային երթուղին հիմնադրվել է 2010 թվականին։ Мы рады приветствовать вас на самой длинной в мире реверсивной канатной дороге крылья Татьяны. Շնորհակալություն։ Տաթևեր տոմսի ամբողջ հասույթը գնում է Տաթև վանական համալիրի բարեկարգման աշխատանքների համար։ Այնպես որ, սիրելի հեռուստադիտող, ձեր գումարները ոչ թե հարստացնում են Հայաստանի Հանրապետության բյուջեն, այլ Տաթևի վանական համալիրը։ Ինֆրաստրուկտուրան այստեղ հարուստ է։ Տեսեք, կան առանձին տաղավարներ, որտեղ վաճառվում են Տաթև գյուղական համայնքի բարիկները, էլ կանաչ թեյեր, էլ դոշաբներ, էլ պահածոներ։ Բարև ձեզ։ Նայեք, ուրցնա, դաղցնա, խառնա, խնկա, ծաղիկնա, բայրի դաղցնա, զիրանա։ Զիրան ինչա։ Զիրան փլավի մեկ է վերցրեք, չէ միաց են ստրորի, որ դու համը հոտը զգացիս, չէ միաց են տա։ Որ դու ինքը փլավ համը։ Կանֆետի, կանֆետի, բարբարիսի։ Չէ, իրա յուրահատուկ համը ունի, ոչ բարբարիսի, ինքը իրա արամատը ունի։ Զիրան ինքը համի մուքա, չայի համար, մեկ է պլավի համար։ Սիրելի տուրիստներ, խորհուրդ ենք տալիս, գալուց անպայման ձեր գնումները կատարեք ու ինձ արքած լավաշներն է, ուրեմն լավաշները Տաթևի սալուրնա, նայ են առաջվա մրտատիկների սինիները կա, հետ է հենց էին ասում։ Ահա։ Նայք, նայք, ահա, նայք, ահա։ Ու մենք կրկին Տաթև վանական համալիրի դարպասների մոտ ենք։ Մի 3-4 տարի առաջ ենք այստեղ հաղորդում նկարել, բայց ամեն անգամ Տաթևը նորովի է քեզ հյուրընկալում։ Այս ջերմությունը տեսեք։ Ուզում ես սենց համբուրվես, փաթաթվես ու ասես եկել եմ։ Ահա եւ հայր սուրբը, Խրիմյան հայրիկի տնկած տանձենու շվաքի տակ, Աստված օգնական։ Հապան ձեզ
Ոնց եք? Փառք Աստծո, լավ ենք, ինչպես մեր Տաթևի վանքը, այնպես էլ մեր Թոմը, մեր հայրենիքը միշտ կանգուն ու անսասան մնա։ Եվ բոլոր ուխտավորները, այցելուները, զբոսաշրջիկները գան եւ հաղորդակից են այս սքանչելի օրհնությանը, խաղաղության ու սրբությանը։ Եկեք խոսենք մի փոքր գաղտնուղիներից, որոնք ծառայել են հիմնականում դեպի աշխարհիկ կյանք կամ, չգիտեմ, դեպի արտաքին աշխարհ։ Տաթևի դիրքը ինքը շատ հարմար է պաշտպանվելու համար, բայց երբ որ դու շրջափակման մեջ ես, անպայման գաղտնուղու պետք է ունենաս անհրաժեշտության դեպքում արտաքին աշխարհի հետ կապ պահպանելու համար, սնունդ, ջուր բերելու համար կամ ինչ-որ տեղեկություն փոխանցելու համար։ Եվ վանքը ունեցել է գաղտնուղիներ, որոնցից մեկն է այսօր բաց եւ գործում է, Սեղանատան վերջից է։ Այդպես մինչ օրս բաց է Սեղանատան գաղտնուղին։ Մենք էլ երբեմն օգտվում ենք եւ այսօր արդեն թե տուրիստներն են կարող են մտնել, նաեւ դուրս գալ։ Մենք էլ կարող ենք ցուցադրել։ Հետագայում կարելի է գաղտնուղից գեղեցիկ աստիճաններ պատրաստել, գեղեցիկ տեսարան էլի գաղտնուղից բացվում, որ դեպի գետը կտանի, այնտեղ էլ տեսարան։ Շնորհակալ եմ Հայ Սուրբ ջան, գեղեցիկ զրույցի համար, ձեզ չխանգարենք։ Ամենայն բան։ Ով ինչ ուզում է ասի, ես միևնույն է, մեր հայ տեսակը շատ եմ սիրում։ Տեսեք ես ամենը ու պատկերացրեք 10-րդ դարում մեր հայը կարողացել է ես ամենը ստեղծել ու զրույց։ Հիմա պետք է գտնել օժանդակ տարածքներում սեղանատունը, որտեղից պահպանվել է միակ գաղտնուղին։ Նու հասկանալի է, փայտերի միջոցով փակել են գաղտնուղին, հիմա այն բաց է ու ինձ հարկավոր է այստեղ լույս, սանդուղքները պահպանվել են։ Գիտեք չէ, ուրիշ ոչ մի հաղորդավար այս խուցը չէր մտնի, բայց ես մտնում եմ, որպեսզի դուք տեսնեք ու գալուց անպայման մտնեք։ Так. Այս կապերն ես։ Բայց ընդդեղից ո՞նց են գնալու։ Չգիտեմ։ Պարկած։ Նստած։ Ես քեզ հավատում եմ, գիտես չէ, ասացիր, որ մի քանի տարի առաջ գնացել ես, այն էլ մենակ չէ զույգով, դրա համար ես էլ կեղտոտվում եմ, հակուստս։ Լավ, մարդիկ ո՞նց են ստեղ ձորից այդքան մթերք բերել, ես չգիտեմ։ Գնացի։ Так, նեղ չի այդքան, բայց հնարավոր է անցնել։ Так. Ой, քեզ տեսարա։ Արի։ Բայց գուշ կլինեք, է, այստեղ որ մի հատ անզգուշ քայլ ու հաջողություն։ Ու ես դա արեցի։ Ես դա արեցի, ոչ միայն հանուն ձեզ, սիրելի տուրիստներ ու հեռուստադիտող, այլ նաև հանուն ես տեսարանի։ Ես երբեք այստեղ չէի եղել ու չեմ էլ ափսոսում, որ անցա այդ մի քանի մետրը ոչ նորմալ պայմաններում ու եկա հասա։ Սյունիքի անտառներն են ու լեռները, որոտանի քչքչոցն էլ բոնուս, նստի ու ժամերով վայելի։ Դուրս են գալիս Տաթևի վանական համալիրից տիկին Դոնարան։ Ես ձեզ պետք է հյուրասիրեմ գաթայով։ Ասվեմ չէ, հարկ չկա, մենք գնում ենք արդեն։ Չէ, եկեք անպայման պետք է փորձեք ու հիմա ես առաջարկում եմ վայելենք տնական գաթա, թոնրում թխած, հլը խորիզը տեսեք, վայ չուտողին, վայ, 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 վայ։ Ինչ ատես, մտածում էի, որ ես գծուծ եմ, հա, ես մի կտորը քեզ։ Ահա։
Ուզում եմ ինչ-որ բան ասեմ, բայց առանց մեկնաբանության, շատ համով է։ Մերսի շատ։ Մի քանի կիլոմետր Տաթևի վանական համալիրից, և դուք հայտնվում եք Տաթև գյուղական համայնքի ամենագեղեցիկ գյուղերից մեկում, Սվարանց, այսպես է կոչվում, ինչի ենք եկել, եկել ենք ձեզ ցուցադրենք ջրային գեղեցկություն։ Ինքս չեմ տեսել, հիմա կգնանք, կտեսնենք, կբացահայտենք։ Ասեմ, ճանապարհը մեքենայի վերջանում է արեստական լճի սկզբնամասում, հետո արդեն ոտքով։ Հայկինգ սկսեցինք։ Տուրիստների համար մշակված է փոքրիկ աննշան երթուղի, հազիվ երևում է, գետում կարմրախայտ կա, իսկ ձկնորսությունը թույլատրվում է։ Եթե մենք տեսնենք որևէ վաու ջրվեժ, ես առաջարկում եմ երթուղի մշակեն տուրիստական, որպեսզի տուրիստները չկորեն այս զորերում ու անտառներում, այսինքն տրաֆարետներին հետևելով քայլեն, զմայլվեն բնությամբ ու շարունակեն։ Օբա, մենք արդեն հասանք, քիչ մնաց, ըստ տպավորությունը, որ բալերոն եմ, անընդհատ տենց 6-րդ դիրք, 7-րդ դիրք ընդունած գալիս եմ։ Օհո, ահա եւ Սվարանցի ջրվեժը, խնդրեմ։ Ինձ առաջարկեցին բարձրանամ, բայց ո՞նց։ Փորձեն։ Ես տանցա բադու։ Ես գտա համապատասխան տեղը, այստեղից ինձ թվում է շատ լավ լուսանկարներ կլինեն համացանց տեղադրելու համար։ Ուրեմն, չգիտեմ, որքանով ձեզ խուտուտ տվեց Սվարանցի ջրվեժը, բայց ես հավանեցի։ Գալուց Տաթև գյուղական համայնք անպայման ներառեք ձեր երթուղու մեջ։ Սվարանցի ջրվեժ, տեսեք ինչ բարի է, ինչքան մոտենում ես, այնքան մոտենում ես։ Այստեղ կարելի է նույնիսկ լողալ, լոգանք ընդունել։ Իմ ծանոթությունը ջրվեժի հետ համարում եմ ավարտված։ Վրաններով կարող եք գալ, ընկերական շրջապատով, ընտանիքով, վրանները հենց այստեղ խփել, ջուրը կա, մաքուրոցը կա, բնությունը կա, անսահման գեղեցկությունը կա, թե աջ, թե ձախ, թե վերև, թե ներքև, ամենուր։ Ձեր ճանապարհորդական տրիպի ընթացքում, եթե Տաթև գյուղական համայնքում չեք փորձել ճաթթող, կամ ինչպես ասում են ճախաթթու, ուրեմն դուք հաշվեք, Տաթև գյուղական համայնքում չեք եղել։ Իսկ ճախաթթվի հարցում ինձ կօգնի տիկին Կարինեն։ Բարի ձեզ, տիկին Կարինե ջան։ Ո՞նց եք։ Ոչինչ, մերսի։ Փաստորեն այս մեծ տարաներում ճակնված է սյունյաց հարստություն, ճղթթուն։ Հիմա ո՞րն է ճիշտ, ճղթթու թե ճախաթթու։ Ճախաթթու։ Բախեք ասում ճղթթու։ Ներ մենք հիվասան ձևով եք ասում։ Իսկ ինչի է հենց այս տարածաշրջանում հայտնի։ Որտե՞ղ սյունեցի գործանով է։ Հիմա պետք է փորձենք։ Ուրեմն տարածքից հոտը գալիս է թթվի, բայց սենց չի գալիս։ Չէ, եկավ, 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 այն էլ ոնց եկավ։ Իսկ փոչերն ավելի ճիշտ ուտել սկզբից, թե հենց իր։ Որը հիմա մարդը գլուխն է սիրում, առանձին հատը գլուխը չթեր են դնում։ Հա։ Առանձին գլուխ էլ են չպետին, հիմ բանկաների մեջ դնում։ Իսկ ինչքան ժամանակում է պատրաստ լինում։ 7 օրից։ 7 օրից, հասկացա, փոցենք։ Փապուկա, համ փապուկա, համ խտխտում ատամների տակ։ Թույն։ Բայց սրա հետ ինչ-որ մի բան պակաս ումա, հիմա հետ բացնենք, կլրացնենք, չէ։ Ես արդեն ձեր դեմքի արտահայտություններից հասկացա, որ դուք երազում եք այդ թթվի մասին։ Պետք է գաք խոտ գյուղ, այստեղ ձեռք բերեք այս բարիքները։
Ինչ ինձ համար պատրաստում է արդեն կիլոգրամը, որպեսզի ես վերցնեմ, ինձ հետ գնանք և լուծենք մեր հյուրանոցի հարցերը։ Ինչ որտեղ պետք է գիշերել, լավ պայմաններով, միայն լավ պայմաններով։ Սիրելի տուրիստներ, Տաթև գյուղական համայնքում հյուրանոցների ընտրությունը այդքան էլ մեծ չէ, բայց պոդքասթը կան լավ ընկերներ, օրինակ Գարիկը։ Սիրով տրամադրեց երկու սենյակ հարսնաձոր Eco Resort-ում։ Eco Resort-ը մոտավորապես մի 5-6 տարվա պատմություն ունի, բայց նոր սենյակները 3 տարվա։ Սկսենք թերևս 32-ից։ Ասացին, որ նկուղանման դիզայներական լուծում ունի։ Հա, Տիգրանը հրաշքների աշխարհում կամ ֆանտազի ֆիլմերի աշխարհում մտանք։ Ուզում եմ շեշտել հարմարությունները։ Նու կոմպակտ փոքրիկ սենյակ է, նոր է վերանորոգված, ամեն բան թարմ է, երկ տեղանոց մահճակալ, տեսարանը մեր գնահատականը 5+։ Բռնվեք, ամուր բռնվեք։ Պատկերացնում եք, առավոտ ճանաչում ես ու տեսնում ես մեր ժայռերը, մեր ձորը, մեր կիրճը, ու ես օդ, հիմա հարց կտակ ես, փոքր տարածքը ոնց է օդափոխվում։ Նենց հետաքրքիր հովի կա, որպեսզի դես համար պարզ դառնա, նո՞, սենց ան է, դուք էլ զգաք հովը։ Հարմարություններից փոքրիկ լրագրասեղան, աթոռներ, սանհանգույց, ճակ, լույսն ու օդափոխման համակարգ ավտոմատ, այստեղ նույնպես սրբիչ, միանգամյա օգտագործման հողաթափեր, բիդեի հարմարություն, տեսնում եք ամեն բան թարմ է, ատամի խոզանակ, մածուկ և լոգախցիկը, ինչը ես ձեզ ասեմ, բավականին հարմար է, բարձրահասակ մարդկանց համար։ Գնանք իմ սենյակ։ Արի։ Կրկին, քարային և փայտային լուծումների սինթեզ, ինչը ինձ դուր է գալիս, տեսեք կախիչները, այստեղ դեր հագուստը իր հարմար տեղը կարող է գտնել, կոշիկների համար, հողաթափերի, այս վերևից եթե անգղներն ու արծիվները ուզենան գյուզ դնեն, կարող եք փակել, բայց եթե ուզում եք ցույց բոլորին, կարող եք բացել։ Բոնուս, մահճակալը, կրկին երկտեղանոց, բարձերի քանակը գերազանցում է արդեն 6-7 բարձ, կրկին տեսարանը, ինչի համար խելագարվել կարելի, լուրջ խելագարվել կարելի, հենա տեսեք ինչ շքեղը, առավոտ ճանաչում ես այս տեսարանի հետ։ Մի վախեցեք, մի չափաբաժին էլ թող լինի ադրենալին, թույն, օպ, վերադարձանք մեր հարմարություններին, ամենափափուկ մահճակալը, սրբիչներով, բայց գլխավորը, ինչի համար ես կբնակվեմ այս սենյակում, համացանցը ողողել են այն նկարները, որոնք արվել են այստեղ, բայց սանհանգույցում։ Ես ներողություն։ Մաքրոտ և իհարկե վաննա։ Կներեք հայրեն տարբերակը չգիտեմ, շատ գեղեցիկ, Գարիկ ջան կներես։ Հարմարա, լուրջ հարմարա ստեղ բազմել, պատկերացնում եք փրփուրով ու վայելել ես տեսարանը արդեն պարկած վիճակում, բաղնիկից։ Ես բնակվելու եմ այստեղ, գալուց Տաթև գյուղական համայնք, անպայման եկեք հարսնաձոր Eco Resort։ Ճ
Ճիշտ է, մեր հյուրանոցի համարից էլ են բացվում այս գեղատեսիլ տեսարանները, բայց դե մեր ճանապարհները մեզ բերեցին Քաշուլի գյուղ, մոտավորապես 15 կիլոմետր, հա, 15 կիլոմետր, ու դուք հայտնվում եք այս դերախտում, իսկ նպատակը ձեզ այստեղ բերելու պատմությունն է, պատմություն, որի մեջ կա էլի լիքը պատմություն, հա, իդեպ, տեսեք կոնտրաստը, սարերին փոխարինում են լեռները, այստեղից սկսվում է արդեն Ղափան համայնքը, պատմում են պատմությունը սկզբից, քանի որ Սյունյաց աշխարը համարվել է ամենահարուստ տարածաշրջաններից մեկը, ինչի շնորհիվ մինչ այժմ աշխարհի ուշադրության կիզակետում է, դեպի Տաթև վանական համալիր, այստեղով սայլեր են գնացել, որպեսզի կարողանան քարերը տանեն եկեղեցի, եւ ահա մի սայլը այստեղ վնասվել է, եւ որոշել են, եթե վնասվել է, ուրեմն քարն էլ թող մնա այստեղ ու դառնա սրբատեղի, իսկ մյուս հատվածով արդեն ոսկիներն են տարել վանական համալիր, այդպիսի հարուստ տեղանք է, ուրեմն տարեթիվը 1785 թիվ, սա մոտավորապես 18-րդ դարը, Խաչքարի վրա կան զարդանախշեր, չեմ կարող բացատրել ինչ է նշանակում, բայց համենայն դեպս Խաչ է, իսկ ներքևի հատվածում ինչ-որ արմատներ, ահա այսպիսին է եղել հայ տեսակը, ինչի մասին խոսում էի Տաթև վանական համալիրում, գիտեք ստացվում է հետևյալը, երբ մենք ունենք հայրենիքի կարիքը, աշխարհի տարբեր ծայրերից գալիս հասնում ենք վճարելով թիվ թվաբանություն, իսկ երբ հայրենիքը ունի մեր կարիքը, այդ ժամանակ կարճած համացանցային այդ պորտալից պոկ չենք գալիս, ու գիտեք ոնց է լճացնում այդ ամեն ինչը, ուղեղը սկսում ամենակ մի ուղությամբ մտածել, բայց չէ, դուրս եկեք ու տեսեք այս հրաշքը, հրաշք ինչի անունն է Հայաստան, եւ հայրենիքը սկսվում է ամեն մի բարձունքից, ու կապ չունի թե որտեղ է թշնամին, հա, Հուլիոս Կեսարն էր ասել, եթե հայերով համախմբվենք ու մի բռունցք դառնանք, նույնիսկ կոլիզեի կդղրդա, այնպես որ արդեն ժամանակն է համախմբվելու, հավաքվելու հայ գաղափարի շուրջ, մի փոքրել վայելենք այս գեղեցկությունը եւ վերադառնանք հյուրանոց, քնենք առավոտյան նոր երթուղի, նոր տրամադրություն, նոր ակնկալիքներ, մաղթում եմ ձեզ բարի ու խաղաղ գիշեր առավոտյան Շուշանակ Նախաճաշից։Լեռներում, Հալիձորում, Սյունիքում, բարի առավոտ սիրելի հեռուստադիտող, յուրաքանչյուր տուրիստի օրվա սկիզբը բնականաբար նախաճաշն է, իսկ նախաճաշը մտնում է ին վճարած սենյակի գումարի մեջ, ձվաձեղի մի քանի վարիացիաներ, բանջարեղեն, ռեժան, մեղր, նրբերշիկ, վաղ առավոտյան սպիտակուցներ, անհրաժեշտ է, և ինչ հայկական առավոտ առանց մեր հաղորդման գործընկերոջ, Չայկովը ներկայանում է նոր խոսքով, 3-1-ում լուծվող սուրճ Վենդա, ես նախընտրում եմ strong տարբերակը, strong for me, ահա, ապա, Վենդա, բարի լույսը, բարի առավոտ, տեսեք ինձ ամենուր շրջապատում են գեղեցկությունները, բաժակիս մեջ գեղեցկություն, դիմացս գեղեցկություն, ես գեղեցկություն, դիմանալն անհնար է, լավ նախաճաշից հետո երկրորդ օրը սկսելու լավագույն տարբերակն է սիրելի ճամփորդասերներ, գալ հին Շինուհայր ու տեսնել գյուղը, փոքրիկ էքսկուրսը վաղարաության հաստատ չի խանգարի, շատ ջենք տարածքով, ասեմ, որ ոտքով էլ կարող եք իջնել, եթե սիրում եք բնություն, ձորեր, կամ կարող եք դիմել համայնքապետարան, Գևորգի կոորդինատները վերցնել և մեքենայով իջնել ներքև, ամեն ուր հին տների հետքերն են,
Tens medieval gheghețic sunt ce haurtum. Hele tesec. Over tangăluha. Bănacanabar haire. Shen u haire. Cam haire șineț. Este rețel am va numă. Shin u haire. Megan cam el sișe sem, vor meni gătne lume. Hin și nu haire. Bănuțunel id herting gheghețic castrele samene tesec. Canaci vara cuz. Au. Iertică. Camarade tanic neren. Mut knele camarade, vinci peste snume kiev. Escarere. Inți ghite, inci ne durgalis. Vor mețen. Și nu ți-o nere. Iev baz maseniac. Uream în stați fume. Vor este aprile în hoche vor acaner. Inciu vor vete hin și nu haire. Unețele astvațațin anapat. Dasne ghioterort darum. Desec e înta mutc. Հետո ինչ-որ առանձին սենյակ, երթիկով, հետո առանձին ինչ-որ կառույց, ու այս կառույցից կրկին մուտք, խառնա։ Մեր ազգը գյուտարար է, ու զարմանում ես, տեսեք, քարից հաց են սարքել, քարից տուն շինություն են սարքել, համալիրներ են սարքել, անապատներ են սարքել, ու այս ամենը 17-րդ դարից կա, ու ձորում, այն ամենը ինչ տեսնում եք, ձորի փեշին է։ Ես մենակ իմ համար չեմ էլի ճանապարհ բացում, օպերատորի համար էլ եմ ճանապարհ բացում, որ այս փշերը իրանց սև գործը չանեն։ Օպա, հա, բայց ես ընդեղ չեմ գնա, թե գնամ, կարող եմ գնեմ, ես ուղղակի ուզում եմ ձեզ ցուցադրել այդ հին տները, ահա, այս պատշգամբն է, ինչից բացվում է հրաշալի տեսարան, վաո, լրիվ, երեք դե պատկերը, խորություն, խնդրեմ, ըստամենայնի այս երկրորդ հարկն է, տան, պատուհանները բավականին մեծ, առաստաղը պահպանվել է, վանդալիզմի հետքերը պահպանվել է, իբր խի, ինչի համար, ինչով ես խանգարում այդ պատը, ուզեն ասել չես կշտանա, որովհետև հայացքդ անընդհատ ուզում է ուտել այս տեսարանները, և ահա, իմ դիմաց բացվում է գլխավոր հրաշքը։ Պատմությունը մեզ ասում է, որ Դավիթ Բեկը սիրել է իր զորախմբով հանգստանալ հենց այստեղ, գիշերել հենց այստեղ։ Նու, զարմանալի էլ չի, որովհետև տարածքը իսկապես էլ գեղեցիկ է։ Ինչ վերաբերում է մուտքին և պատերին, յուրաքանչյուր շարվածքի մեջ կտեսնեք խաչքարեր տարբեր տարեթվերի, տարբեր արձանագրություններով և տարբեր զարդանախշերով։ Օհո, սովետի հետքը կնշանակի, որ եկեղեցին երկար տարիներ եղել է հացահատկի պահեստ, սիրում է ինչ է տենց բաներ անել։ Սյուները հսկայական, ու մեկը չի, երկուսը չի, 4-5-6 խորանն է, ձախ և աջ կողմերում ավանդատները, ասում եմ ինչեր ասես, որ չեն տեսել ես պատերը, ինչերի միջով ասես չի անցել ես եկեղեցին, բայց դե պահպանել այր ամաքրությունը, ենքան լուսավոր է այստեղ, ենքան էներգետիկակ այստեղ, նույնիսկ ձայնը, որ այստեղ արձագանքում է, վերադարձնում է քեզ ամբողջությամբ, ու այդ էներգետիկան չի տեղավորում ոչ գրպաններում ես, ոչ ուղեղում ես, ոչ գլխում ես, ոչ էլ կարող եմ այսպես վերցնել ու տանել, խոսքը շատ մեծ զանգվածի մասին է, որ կակ կհամոզվեք խոսքերի սիսկության մեջ։ Հին շինուհայրից եկանք սատանի կամուրջ, նու սատանի կամուրջը չենք ցուցադրի, որովհետև բազմիցս տեսել եք, ծեծված թեմատիկա է, կա նորույթ, զիպլայն, Տաթև զիպլայն, արժեքը 12,000 դրամ, ինչ է մտնում այդ 12,000 դրամի մեջ, 4 ուղություն, և պետ չի ինչ-որ տեղ կանգնել, էտ ու բարձրանալ, մագլցել, իջնել ներքև, կանգարները իրար մոտ են շատ, ես էլ եմ առաջին անգամ թռնելու, այնպես որ խորհուրդ եմ տալիս հետևել իմ էմոցիաներին, ու դուք էլ, եթե թռնեք, ներսից բաց թողեք, մի զրկեք ձեզ այդ հաճույքից, վայելեք, ուղակի վայելեք, ամեն անգամ նույնն է, վերջ,
Oi kez Aigi, ai kez labirint, Sochineri park, Sochineri labirint, hazarnerov. Pastoren, menk gitenk miayn Lorva marzume, Dendroparkume, bayts ari utes vor tsayre chi yerevum. Tesek ich geretsika. U. Idep, yete uzenak tesnel es hrashk'a, petke gak Tatev yugakan hamayinki harjis yugh. Oy kesma. Mir kti tak. U menk chigiteink es teghanki masin. Idep mer ekskursavarn asats vor կյանք ու գրիվ հերուսանովելը նկարահանվել է հենց այստեղ։ Տեսեք, ճանապարհներն են շատ լավը։ Ես չգիտեմ, մտածում եմ, որ կարա դառնա տուրիստական շատ թույն ու տպավորիչ լոկացիա, հասկանում եք, եթե այստեղ աշխատեն, չգիտեմ, կվադրոցիկլներ, ձիեր, տարածքում կան աղբամաններ, տարածքում կան պետկարաններ, տեսեք, իդեալական մաքուր է։ Շշմելու խորություն, լսի, շշմելու։ Դե միայն այս հրաշքով չենք եզրափակվի, հարժիսում տեսնելու շատ բան կա, եւս մի հետաքրքրություն կնկարահանենք ու կշարժվենք հին խոտ գյուղ, գնացինք։ Մեր հեռուստաձրագիրը շարունակվում է եւ ձեր հեռուստաեթերային ուղեկիցն է Face Control-ը։ Դուք Երևանում եւ ամբողջ աշխարհում հարմար տեղավորված հեռուստաէկրանների առաջ, իսկ ես աթարների ճանապարով, բայց այնքան անուշ է այս հոտը, գյուղի հոտը, շատ լավն է։ Սոչիների պուրակից մոտավորապես 5 կիլոմետր ու դուք հայտնվում եք Հարժիսի Իջևանատանը կամ Քարավանատանը, միջնադարյան Հայաստանի քարավանատներից է Զանգեզուրով անցնող, կառուցվել է 1343 թվականին, կիսավեր, կիսափուլ, բայց որոշ բաներ կարելի է գողանալ աչքի համար։ Մուտքը, ոհո, ահա որ վիճակա, որտեղից մտնենք, այստեղից հնարավոր չի։ Պատկանում է եռանավ տիպի ճարտարապետությանը, մեր ոսկեղնիկ հայերենը, քարը կտորներից չի, լսեք ինչ մեծ է։ Մտանք։ Այս փոքրաչափ նախասրահը կառուցվել է հետո, կամարները տեսեք ինչ գեղեցիկ են, Իջևանատուն, Քարավանատուն կամ Հյուրատուն, ու երեքն էլ գործածելի է, ժամանակները փոխվել են, հիմա մեզ մոտ հյուրատներ են եւ հյուրանոցներ են, լաքշրի եւ ոչ միայն ռեզորտներ, այն ժամանակ եղել է ընդամենը սա, եւ այստեղ ոչ միայն տեղավորել են մարդկանց, այլ նաև նրանց հետ եկող ձիերի երամակը, ոչխարների հոտը, ուղտերի խումբը, խոսքով բոլորը տեղավորվել են։ Եվ հիմա հարց. Why? My friend, why? Ինչու են անասունները եւ մարդիկ իրար հետ մնացել? Դե որովհետեւ անասունը մարդուն փոխանցում էր եւ տալիս էր ջերմություն, այսինքն այն ժամանակ հո տաքացուցիչներ չկային, անասունները շնչում էին այս հատվածից, իսկ մարդիկ բնականաբար տականում էին այդ բառից։ Վաո, բայց հլը տանիք տեսեք, լուրջ եմ ասում, հլը տեսեք միջուկը կամ լցոնը ներսի քարերից, շաղախից, իսկ այդ շաղախն էլ ձվից ու կիրից, հու պահպանվել է, հա՞, ճարտարապետություն եմ ասել, ճարտարապետություն եմ ասել։ Դե այսքանը քարավանատնից, եթե դուր եկավ ձեզ, անպայման ներառեք ձեր ճամփորդական երթուղին։ Գնացինք հին խոտ գյուղ։ Ուաու, մնում ամենակ գնանք։ Այս գյուղը 7 անգամ տարհանվել է, մի շրջան եղել է այստեղ, մի շրջան այլտեղ, մի շրջան մյուստեղ, և վերջում արդեն վերնահատվածում ժայռի։ Գիտեք, ուղեղիս մեջ փոթորի կա, լավի, վատի, ափսոսանքի, սիրո, զայրույթի, եթե մենք կարողացել ենք այս ամենը ստեղծել, մենք կարողացել ենք նաև այս ամենը պաշտպանել, ոչ թե բջայնով, այլ զենքով։
bahov, paitov, karov, բայց կարողացել ենք, կարողացել ենք, պաստորը, ու չեմ կարծում, որ այս երևույթը անհնար է, հնարավոր է, ուղղակի պետք է համախմբման այդ տարբերակը լինի, ես չգիտեմ, տեսախցիկը կհաղորդի այս գեղեցկությունը, թե ոչ, բայց համոզված եմ, որ թռչնի թռիչքից լրիվ ուրիշ էֆեկտ կլինի, լրիվ ուրիշ գեղեցկություն կփոխանցենք հեռուստաէկրանների մյուս կողմը, տիեզերական որակ ու բիբլիական, քրիստոնյա և հին Հայաստան, կամ հին Սյունիք, չգիտեմ, տպավորված եմ այս գեղեցկությամբ և տպավորված եմ այս շինություններով, տները, հաստափոր պարիսպները, դիրքը առհասարակ, տեսեք, զառի թափ է, իսկ ներքևում որոտանն է, նու եթե ջուր կար, համապատասխանաբար կյանք էլ պետք է լիներ, սրանք էմոցիաներ են ամբողջ կյանքի համար, ամբողջ կյանքի, մարդիկ ապրել են այս պայմաններում, ինչի մասին է խոսքը, տեսեք, ժայռի մեջ հարմարություններ են ստեղծել, պատուհան կա, ես չգիտեմ ներսում ինչ հարմարություններ կան, բայց համոզված եմ, որ իրենց անկյունը ու յուտը ստեղծել են մարդիկ, ու այս ամենը հայի ձեռքի աշխատանքն է, հայի ձեռքի աշխատանքը, ինչը հիմա անտերության է մատնված, գիտեք, եթե Եվրոպայում լիներ այս տեսակ տեղանք, պետությունը տուրիստներից միլիոններ էր կորզել, նու շատ ենք մենք ձեզ ցուցադրում մեր հաղորդման շրջանակներում, մուտքը 10 եվրո, մուտքը 8 եվրո և այսպես շարունակ, մեզ մոտ կա այս հարստությունը և այն անվճար է, հասկանում եք, եկեք միասին դարձնենք հին Խոտ գյուղը տուրիստական դրախտավայր, ես համոզված եմ, որ դա մեր միջոցով, ձեր միջոցով և մնացածների միջոցով հաստատ կհաջողվի, այս նոստալգիան խեղտումը, ինձ բարձրանում է կոկորդը, ու սկսում է աջ ձախ, ինձ մի անգամից խեղտել, իսկ դու խեղտվելուց կարողանում ես բացականչել ընդամենը մի բար, սիրո երկիր, ապրելու երկիր, պաշտպանելու երկիր և հավերժ մնալու։ Եթե մեր ստեղծագործական կազմը ընտրում է որևէ տեղ դեգուստացիայի համար, համոզված եմ, որ շատ-շատերը գալու եք ու մատներն էլ հետ մեկ ուտելու, որովհետև տեղանքը հայտնի է համով հաց տալով։ Ռանչ կոմպլեքս, մասնավորապես Հացենի տավերնա։ Ուզում եք տեսնել այստեղ ինչպես են պատրաստում գարան քյաբաբ սեփական ոսկորի վրա։ Գնանք ծանոթանանք անասունների հետ։ Մինչ հասնենք ֆերմա, մի փոքր ծագումնաբանության մասին, տեսնում եք տարածքում շատ հացելիներ կան, ինչն էլ առիթ է դարձել, որպիսի տավերնան կոչվի Հացենի։ Ահա եւ ֆերման, բադեր, հատուկ ցեղատեսակների անասուններ են, բարև ձեզ, այստեղ էլ ծագումներն են, բա դե ինչ ես վախենում, այս ինչ լավն է, հիմա հասկանում եք, որքան օրգանիկ կաթնամթերք, մսամթերք եւ բանջարեղ են տալիս այստեղ։ Լավը շարքից, գնումներ այստեղ կարող եք անել ոչ միայն կանխիկ, այլ նաև քարտային բոլոր հնարավոր տեսակներով, Հացենի մեծ սրահն է, այստեղ կտեղավորվեն մոտավորապես 40-ից 60 անց, եթե սեղանները կպցնեք իրար, ծննդյան տարեդարձ է կամ կորպորատիվ հավաքույթ է, ու քանի որ մեր անձնակազմը 4 հոգանոց է, մենք նախընտրեցինք առանձին, մաքուրոթի, Վալյա, մեր տաղավարը, դե ճանցած 30 րոպե ու իմ սեղանը պատրաստ է սյունյաց հարստությամբ, տիպիկ տարածաշրջանի ապուր, լոբով, լոբով աղցան, ավելուկով աղցան, տապակած լիզու և են ինչ խոստացել էինք, տեսեք, մատերով քյաբաբ կփորձենք անպայման, ահա, սկսենք, օհո, սենց միս, ես դեղ չեի կերել, նում տեսեք սեղանի պարունակությունը, տեսեք տակ և սարը ուտեսների բազմազանությունը և չապաբաժինները, և ես ամենի համար մենք վճարում ենք ընդամենը 30,000 դրամ, 4 անձի համար, գումարեք, հանեք, տեսեք որքան մաչելի է, և ամենակարևորը սյունյաց աշխարհում համեցեք համով տնական հաց ուտելը։ Մեր հեռուստաճանապարհորդությունը մոտեցավ իր դրամաբանական ավարտին, 2 օրվա ընթացքում տեսանք ամենագեղեցիկը, ամենալուսավորը,
ամենահոգևորը, ամենահամովը։ Եվ ես առաջարկում եմ ԳԱԿ Սյունիք, այստեղ կյանքը շարունակվում է։ Երեխաները դպրոց են գնում, մարդիկ իրենց վար ու ցանկն են անում, եւ իհարկե սիրով ընդունում են յուրաքանչյուր տուրիստի Հայաստանի Հանրապետությունից եւ արտերկրից։ Եկեք լիցքաթափվեք, հանգստացեք եւ ուրախացրեք տեղացիներին։ Ովքեր բաց են թողել հաղորդման հեռուստատարբերակը, մեզ կարող եք փնտրել ինտերնետ պորտալում։ Գրեթե ամենուր կանք. Instagram, Facebook, YouTube, թողեք ձեր հաղորդագրությունները, կիսվեք ձեր տպավորություններով։ Խաղաղություն թող լինի, հաջողություն։